ընդունվում է Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիկին Սեյդար Մելիքյանին։ Իր նպատակիներին չհասած, դեռևս կիսատ թողած իր ուսումը, կիսատ թողած իր բոլոր իղձերը, հանուն որի նա կառուցում էր իրապական, մեզնից յուրաքանչյուր նա իրապական այդ տարիքում կառուցում, բայց նա իր պարտքը կատարեց հայրենիքի համար, հանուն այն հայրենիքի, որը պետք է գոյատևի, պետք է կայանա, դա Հայաստան պետությունն է, քանի որ կներեք առիթը չի, բայց ես կուզեի ուղղակի 1-2 նախադասությունով Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը դա 19 թվից գոյություն ունի, Պողոսն ու Բառն է վերականգնել Հայաստան Հանրապետությունը, որը ճանաչված է այսօր 25-ից ավել պետությունների կողմից և նա գոյություն ունեցող պետություն է։ Ըստ Պողոսն ու Բառի, ուրեմն և Արևելյան Հայաստանը, և Արցախը, և Ջավախքը, դրանք Արևմտյան Հայաստանի մասերն են։ Հիմա այսօր ցավոք սրտի մենք երկու Հայաստան ունենք, Արևելյանը և Արևմտյանը, բայց երկուսը միասին դա Հայաստան պետությունն է, որը Պողոսն ու Բառը դեռևս 19 թվականին ստեղծեց և որը դեռևս 17 թվականին Լենինի կողմից ճանաչվել է, և այդ ճանաչումները բոլորը այսօր կան։ Եվ հիմա մեր բոլոր զավակները ցավոք սրտի, հանուն այդ Հայաստան պետության է զոհվում, և Արցախյան առաջի պատերազմի մեր բոլոր հերոսները, որոնք Արցախյան պատերազմի կամավոր մասնակցեցին և ազատագրում էին Արցախը, նրանք բոլորը ազատագրում էին Հայաստան աշխարհի մի մասը, և բոլորի վերջնական նպատակն էր Արևմտյան Հայաստանի վերջնական ազատագրումը։ Ցավոք սրտի, անցավ 30 տարի, այսօր դեռևս այդ նպատակը վերջնական չի կատարվել, բայց Հայաստան պետությունը կա, որովհետև կան նորայրը և նորայրին մաղաները, ովքեր ոչ մի վարկյան չեն վարանում, և անկախ ամեն ինչից ճակատագիրը նրան ձուր կտանի ինչ ճանապարհ, նրանք իրենց կյանքը զոհաբերում են գիտակցորեն հանուն այդ հայրենիքի։ Եվ այսօր մենք բոլորը սպարտ ենք, որ հայ ժողովուրդը ունի իր այդ զավակները, որոնք միշտ պատրաստ են զոհվելու, զոհաբերվելու հանուն հայրենիքի գաղափարի։ Եվ մենք ողջերս, մեր համար շատ ավելի դժվարա, որտեղ մեզ մնացել է պատգամ բոլոր մեր զոհված երեխաների կողմից շարունակել այս ուր գործը, հանուն որի նրանք զոհվեցին։ Եվ մեզնից յուրաքանչյուրով այսօր այստեղ նստած է, և ողջ հայ ժողովուրդը, գիտակցելով դա, պետք է ամեն բան անի, որպեսզի ինչքան հնարավոր է շուտ հայ ժողովուրդը հասնի իր վերջնական նպատակին, հայ ժողովուրդը ողջ հայկական բարձրավանդակողմ է հնչեցնի իր պետական հիմնը, բարձրացնի իր դրոշը, այսօր այստեղ երկու Հայաստանների դրոշն է ծածանվում, և դա հիանալի է, որտեղ մենք անընդհատ պետք է հիշենք, որ Արևելյան Արևմտյան Հայաստանները միասին դա մի Հայաստան է, ես հպարտ եմ, որ մենք այսօր այստեղ ենք, մեզ հրավիրել եք նորայրի թանգարանի բացմանը, մեր բոլոր զավակները բոլորը նորայր էին և բոլորը տաղանդավոր էին, ինչքան էլ որ դա դժվար է, բայց հայ ժողովուրդը միշտ ստեղծարար ա եղել, ստեղծագործ ա եղել, և նրա զավակները երբեք այսպես չեն եղել առանց ինչ-որ նախաձեռնողը, միշտ նախաձեռնող են եղել, միշտ ունեցել են ինչ-որ իրանց մտքում այդ գաղափարը, հայրենիքի գաղափարը, հանորդորի է զոհվել են։ Ես ուսով շնորհակալություն եմ հայտնում ընտանիքին, որ կազմակերպել է այս գեղեցիկ թանգարանը, և այս թանգարանի բացմանը մեզ հրավիրել եք, Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը իր կողմից նորայրին հետ մահու շնորհել է Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվավոր քաղաքացու կոչում, և մենք համոզված ենք, որ սա իր տեղը կգտնի թանգարանում,
Ես կուզեմ սա տիկին Սյուզին հասնել, տիկին Սյուզի ձեր որդին, այսուհետ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվավոր քաղաքացի է, ցավոք որ դա հետ մահու է, բայց ես կուզեմ ասել, որ մենք բոլորս ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, բայց նորայրին մենք պատվավոր քաղաքացու ահա կոչումը տվել ենք և համոզված ենք, որ այս ինքը իր պատվավոր տեղը գտնի թանգարանում։ Իսկ առաջին խոսքը տրվում է հերոսի մորը Սյուզան Նվարդանյանին։ Ես նույնպես շնորհակալություն եմ հայտնում այսօր ձեր ներկայությամբ այստեղ հարգելու, պատվելու իմ նորայրի Ծիմզյան Արթիվ կազմակերպած միջոցառումը։ 23 տարի առաջ այսօրը լույս աշխարհ եկավ իմ նորայրը։ 5 կիլոգրամ կշռող փոքրիկ հսկային, երբ առաջին անգամ գիրկը սահա, երբեք չէի մտածի, որ այն կյանքը, ամենից հանքը, որը նվիրել եմ իրեն, օրերից մի օր կնվիրի ինձ, կնվիրի, որպեսզի ես ապրեմ, ես պարտավոր եմ ապրել, պարտավոր եմ ապրել և ապրեցնել նորային։ Հարգելի լիներ, այսօրը ոչ միայն նվիրված էին նորայրին, այլև մեր բոլոր պատերազմներում իրենց կյանքը նվիրած զոհաց մեր տղաներին։ Այսօր ցանկանում եմ բոլորս միասին երգենք, պարենք, միանանք, երգին, պարին, այն թող մեր ոտքերի տակ թնդա հողը, թող թնդա և ողջ աշխարը իմանա, որ հայը եղել է, կա և միշտ էր կլինում։ Եվ նորայրի տուն թանգարանի բակում նորակառույց տաղավար ունենք, որտեղ այսուհետ ի պահ են տրվելու հայկական, ավանդական, կենցաղային իրեր պարագաներ, որոնք նորայրը ուներ, այն պատկանում էր մեր ընտանիքին և ցավոք իր մահից հետո, իր զոհվելուց հետո կարուսվեց այն, որովհետև մինչ բանակ զորակոչվելը այս տաղավարի շինությունը նույնպես իր ծրագրերի, նպատակների մեջ կար, որպեսի ցուցադրվեին այդ ամենը և ամեն օր քարը քարի վրա դնելիս զգացողություններն ուղղակի անտանելի են, երբ որդուդ փոխարեն դու ինքդ ես կառուցում ավարտին հասցնելու այն հիսատ թողած ինչ ինքը պետք է աներ։ Ամեն դեպքում այն կառուցվեց, կրկին ու կրկին այս տաղավարի նախաձեռնության, կառուցման, իրականացման համար ուզում եմ շնորհակալություն հայտնել նորայրի քերում, իմ եղբորը, իր ձեռքերով են կառուցվել այս տաղավարը, շնորհակալ եմ և թող այնքան առողջ լինի, որ իր ձեռքերով ավարտին հասցնի մեր հերոսի կիսատ թողած աշխատանք։ Իսկ հիմա կհնչի երգի պրեմիերա նվիրված Օրար Սոլոմոնյանին, երգի հեղինակ Անահիտ Գրիգորյան։
մենք խաղաղ էինք մեր լեռների պես, դու կողմերի պես խուժեցիք վայրակ։ Մենք ձեր դեմ ելանք մեր լեռների պես, դու կողմերի պես ոռնացիք վայրակ, բայց մենք հավերժ ենք մեր լեռների պես, դու կողմերի պես կկովչիք վայրակ։ Սիրելի ժողովուրդ, մի անգամ ևս շնորհավորենք մեր հերոսի Ծննդյան արդիվ, մեր ծափողություններով նրա երթնային ծնունդը շնորհավորենք։